Ողջունում եմ ձեզ, պարոն Կարապետյան եւ հարգելի գործընկերներ, ովքեր որ այստեղ են եւ այս կարեւոր հարցի շուրջ համախմբման քայլեր են իրականացնում։ Ես նախ եւ առաջ ուզում եմ շատ բարձր գնահատել այն քայլը, որ դուք անում եք քաղաքականության մեջ ձեր լումաններ դնելու, տեսնելով հանդերձ, թե ինչ ձախողման եզրին է մեր երկիրը, պետությունը, եւ ես դա շատ բարձր եմ գնահատում որպես անձնազոհության քայլ, եւ ես դա Նաև տեսել եմ մեր ընդհանուր ընկերոջ մոտ Ռուբեն Վարդանյանի, ով որ հենց նույն դրդապատճառներով փորձ էր կատարում Հայաստանում քաղաքական իրավիճակ փոխել, որպեսզի մեր երկիրը չգնա այն ճանապարհով, որով ընթացավ այս տարիների ընթացքում եւ որը բոլորիս ամոթի տեղիք է տալիս։ Եվ ես գիտեմ, որ դուք նույնպես ձեր երազանքը սա չի եղել, բայց դուք այդ բեռը վերցրել եք ձեզ վրա եւ ավելորդ է ասել, որ մեր բոլորիս ջանքերը ուղղված են լինելու ի նպաստ այդ մեծ առաքելության, որ դուք ստանձնել եք իրականություն դարձնելու։ Այն, որ մեր երկիրը կործանվում է տարբեր առումներով, դա բոլորս ենք տեսնում, բայց որ կորցրել ենք մեր ինքնությունն ու արժանապատվություն ունենալով 19 առնվազն 19 գերի Բաքվի բանտերում եւ մեր կառավարությունն ու իշխանությունը հայկական պետությունը ոչինչ չի անում նրանց վերադարձի համար, սա խոսում է այն մասին, որ մենք մեր արժանապատվություն ու պատիվը որպես հայ ժողովուրդ վերականգնելու համար այլ անելիք չունենք, քան կարճ նպատակում այս իշխանություններից ազատվելու օր առաջ ժողովրդավարական ընտրությունների ճանապարհով ցանկալի է եւ որից հետո նաեւ պիտի զբաղվենք մեր երկիրը ուժեղացնելով, մեր գերիներին վերադարձնելով եւ կառուցելով հայկական ամուր պետություն, որտեղ յուրաքանչյուր հայ մարդ պաշտպանված է զգալու, իմանալու է, որ իր թիկունքում ունի պետություն։ Ես համոզված եմ, որ այդ նույն հայացքն է ձեզ բերել քաղաքական դաշտ եւ մեզ համար երբեք քաղաքականությամբ զբաղվել ինքնանպատակ չի եղել, այն պիտի ունենա չափելի արդյունք։ Չափելի արդյունք այս իշխանության հեռացումն է եւ Հայաստանի Հանրապետությունը որպես հայ ժողովրդի եւ հայ մարդու պահապան վերականգնելը։ Ես շատ ուրախ եմ այս համագործակցության համար, ուզում եմ վստահ լինեք, որ ապրելու երկիր կուսակցությունը ջանք չի խնայելու, որ օր առաջ հունիսի 7-ի հաղթանակը ամրագրվի արդեն որպես իրողություն եւ միասին կարողանանք մեր երկիրը դուրս հանել այս իրավիճակից, ուղղել մեր մեջքը եւ հպարտ լինել մեր պետությամբ եւ մեր ազգությամբ։ Ես շնորհակալ եմ ձեր քայլի համար եւ այն, որ մենք միասին անցնելու ենք այս դժվարին ճանապարհը, իմացեք, որ ձեռք եք բերել շատ վստահելի, շատ հուսալի գործընկերներ, անձինս մեզ եւ մեր թիմակիցների։ Շնորհակալ եմ։